Գիտեք իսկապես այդ խնդիրները, որոնք վերաբերում էին հենց այն հարցին, որը նշեցի, այսինքն երեխայի խնամքի մասով հարկադիր կատարման վարույթներին, որոշակի ունի թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ պատճառներ։ Եթե նայենք օբյեկտիվ պատճառներին, ապա օրենսդրական որոշակի բարդություններ կան նախատեսված, որոնց նաև մենք այս դեպքերը ուսումնասիրելուց հետո անձամբ հետևողական եմ լինելու, որ նաև դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքի բարեփոխման շրջանակներում այս հարցին անդրադարձ կատարվի։ Սուբյեկտիվ պատճառները ավելի շատ կապված են, գիտեք ինչ իրավիճակի հետ, երբ հարկադիր կատարողը տեսնելով երեխայի զգայական վիճակը, էմոցիոնալ այդ միջավայրը, դժվարություններ է ունենում հարկադիր կատարումը իրականացնելու մասով։ Ես եկեք այդ մասին, այդ օրինակին չանդրադառնամ, եկեք ավելի շատ ասեմ այն, թե ինչ մենք փորձեցինք անել։ Մեր դիրքորոշումը որոշակի առումով հնարավոր է եւ կարծես թե անզգայական էր, բայց ինքս չեմ կարծում, որ մենք այդպիսին ենք, բայց մենք առաջնորդվում ենք օրենքով։ Այսինքն, եթե օրենքը ենթադրում է, որ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռը պետք է կատարվի, իսկ դա է հենց ենթադրում նշվածը, ապա այն պետք է կատարվի։ Չնայած նրան, թե կլինեն գորգորոցներ, կլինեն ծանր հոգեկան եւ հոգեբանական իրավիճակներ, այն պետք է կատարվի։ Եվ այդ առումով մեր դիրքորոշումը հստակ էր, եւ ես պատկերացրեք, երեք նույնիսկ, չգիտեմ, քանի ժամ եմ հեռախոսազրույցներ ունեցել, քանի որ երեք մենք ինձ երկրորդ հաղթանակը ունեցանք, որը վերաբերում էր մի դեպքի, երբ պատկերացրեք, հայրը երեխային տարել էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Այդ առումով նաեւ որոշակի համագործակցության մեջ էինք մտել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանության եւ պաշտոնատար անձանց ներկայացուցիչներից եւ ստացանք իրենց ամբողջական համագործակցությունը, բայց դա ինտենսիվ աշխատանք էր, որը պատկերացրեք, մեկ հեռախոսազանգով հնարավոր չէր լուծել։ Ես ընդհանուր մինչև պատկերացնում եմ, երևի եթե այդպես շարունակվեր, հնարավոր է նույնիսկ մեկնեինք արդեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն վարչապետի հանձնարարությամբ, բայց այն, որ այս անգամ էլ կարողացանք ստանալ դրական լուծում, շատ կարևոր է։ Այս առումով նաև ողջունում եմ մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների գործողությունները, որոնք ինտենսիվորեն կապի մեջ են ինձ հետ։ Ես իրենց հետ, երբ հանդիպեցի առաջին անգամ, ես ներկայացրեցի այն, որ ձեր բաց նամակը մենք ստացել ենք եւ հատ առ հատ դեպքերին անդրադառնալու ենք, եւ կարծես թե խոսքիս տերն եմ, եւ այդ մասով էլ փորձում ենք իրականացնել մեր պարտավորությունները։